Ora, e si konnesh, e si konnesh. Mjatë me le barë në kalle. Ce e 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 Aia șate, tu sunt mai cu razmică linii malicum. Ia, alică, ies că te ne-am pe aia în care meci. Bașnatoi, cu bașnatoi, și e mex xețing. Nike, în ce în canul mai soș, sunt test vei în canul, canul vor să iară ce sunt duc neri batele, men caranzi în planșet ban ce în care, men a chiese manelu, kenter, iran, nu, Mihoskov, me ia și kimsa, me ia și kirana. E feto vecim ca aș meg, obișcan personaj haneț, e vă va vilșat balunena, aed marte, căcări. Ան պայման դրեք լայք, եթե ավագենք այս վիդիոյի տակ 700 լայք, դուք կարաք 700 ավագեք ես ավատում եմ, եթե ավագեք 700 լայք, մենք կանենք առանձին, то есть, որ երկու էկրան լինի մեր վիդիոյում, ինքը բացի ամյա ժամանակ եւ ես, լավ դա շատ խոսացին, գնացինք առաջի փոքր յաշիկը իմս է, դավայ գնացինք բացելու, ահա առաջի յաշիկը իմս է, օքեյ բան չնկավ 0 բալ, հետո այս փոքր յաշիկը կոնանա. Ինչը կոպեկները չես հաշվում։ Չէ, ա կոպեկները հաշվել։ Մենք մեկ պերսոնաժներ ենք հաշվում։ Կոպեկները հաշվենք էլ ուր։ Ա, շատ է, չգիտեն, ռազմիկը Brawl Stars մի անգամ ակցիա կյանքում, իտո իմ վիդեոյում մի շաբաթ առաջ։ Դրա համար հարակտենն է կես անջալքին, պետք է որ հայտնվի հիմա այս բանը։ Այո, այո, այդ վիդեոն նայեք անպայման, դա է տելեմ վիդեոը։ Եվ նայեք, տեր ջան։ Համնակ ընդլուն էտա, որ ինքը չի գիտի, որն է ռետքի, որը չի, խոսքի լեգենդ կրնակնի, ջջոգի ինչ անկել, ա, պոքո ընկավ, էսի, էսի մսեր, ռետքի բոյեց, ռետքի բոյեց, մի բալա ռետքին, էտի հեջ, մի բալ ինձ գրում եմ, տիա, բլակ նոտ բան, սա բան եմ արե, որ գրեմ, ու կարակ դուք է աշվեք, ինչ է? Ես քո կեյսներ թե իմ։ Հա, էսի իմ սր։ Իսկ հիմա քուկդ է, էսի քուկդ արդեն։ Так, բացում ենք, կարա քեզը բանը մկնի։ Չէ, ես քեզը բան չնկավ, օքեյ, մի բալ արդեն ունեն ես։ Գնացինք, հետո փոքր յաշիկ, ցենց հետա քշկիա, տեր ջան, բալերով բանով, ինձ թվում է, համձես համին սիկ իմ սր, չէ։ Սիկ իմ սր բան չնկավ ինձ։ Ահա, էսի քոննա արդեն, գնաց քո յաշիկը, դավայ, ես քո յաշիկ դե բան չնկավ, հիմա իմ յաշիկ։ Էսի իմ սա։ Օքեյ։ Քո յաշիկ, այս փոքր յաշիկներ ասես դժվար բան ընկավ, բայց որ ռետքի բան պոկոն կավ, ինձ հետաքրքիր։ Է հա էտի բան թազա չի, էտի թազա չի, էսի իմսա։ Հիմա նա, այ 3-ը, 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 ով չէ, չէ, բան չնկավ։ Ստե բան չկավ, հիմա քո կոնը, տակ քո յաշիկը, բան չնկավ, օքեյ, գնացինք, ահա, տակ հիմա ինչ կան։ Հիմա մեծերը մնաց, այո, հիմա մեծերը, տակ գնացինք առաջի մեծը իմս։ Bravo, pardon, ce ești mare? Activirea ne spune. Ai sima count și. Da, gândați inc. Poco. Ai sima ser bani ce încaf, mi-a cucat. Mi-a cucat, da, vai. Să mi-a de castat, mi-a tic legenda libana. Legenda, mă ce? Da, care mi-a mega ieșit, mi-a mega ieșit chezi, mi-a mega ieșit gândi. Mega ieșit, da, vai. Ai sima mega ieșit, da. Ce ai sima, da? Da, băieți, un cică. Oh, veți, ora, e simă, sa? Love, vă înțeles? Veți, predmet, im iașică, davai, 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 ah, peres, tu banăm, aio, e, ora, varum, mă mică. A, zibil, ce? Că o metru în grec, davai, e zice, o, el, ora, e să-l primul în șată, sine. John Banna, The Rock, na, Dwayne Johnson, oh. Dwayne Johnson, e, redki, băieți. Este să-l primul, uite, arsă în sezonul, am dat, înțeles, Չէ, սա հիմա արդեն ռեդ կբայթ։ Նու, պրինցիպի է, կա է, կա ու կա է։ Հիմա քու յաշիկ դնա, հիմա էսի քու յաշիկ դնա։ Հիմա նայ, քու յաշիկ դե մեծ, մեգա յաշիկ գնացինք։ Ա, իմիջալոց ով չի մասնակցել իմ խաղարկությանը, ապա մասնակցեք, ես խաղարկություն ունեմ։ Ա, 5 հատ քեզի բան չնկավ, էսի 5 հատա։ Լոր 2-0 է, բայց դա է լոր։ Այո, այո, պետք է վեցի շատ լինի։ Մեգա յաշիկները տենցը։ Տեր ջան, խաղարկությունը անպայման ստեղ պատկասկով կելնի, այդ վիդեոն անպայման նայեք եւ խաղարկություն եմ անում, ես քեզ ձեզ account եմ տալիս, անպայման մասնակցեք։ Так, հիմա ինչ ենք անում, հիմա էլի բացում ենք բանը, մեծերը, հիմա իմ հերթսա, հա, ոնց հասկանում եմ, так, հիմա իմ յաշիկս։ Վայ քորա, արդեն 2-0 ենք, հա, էլի բան ակրիվ, էլի իմ յաշիկից ես, ես ինչ բախտս բերում եմ այսօր, так, վիդեոն անցում է, այո, վիդեոն գնում է, այդ ամենակարևորն է, գնացինք էս իմ յաշիկն այո, Ջեկի։ Այո, Ա, спасибо, ես սվերք ռետքի աչքիս, օրա սվերք ռետքի 2 բալ, սվերք ռետքի, այո,
2 1 1 2 արդեն 4 բան ունենք։ Հա, սվեր կրեկտին 2 բալա։ Հիմա քու յաշիկը դավայ։ Դավայ մի բան քից էլի։ Քեզ ուզում եմ քեզ է բանում ենք դավայ։ Էսի լա առաջ account ընտրեք էլի։ Всё, отписка dislike ցիցերես։ Ես հելա ոչու։ Ռազմիկին պատժկա երեք տեղի ջան, կալիկ ունի, բայց կարող է գրի մարտես էլ լիքի։ Կարող է միամ լեգենդ ընկնի, ոսկի 10 բալ մնա, միանգամից ինձ ասի մարտես։ Էդի հնարավոր է էլի, էդ հնարավոր է, ապրիկա։ Բանը ընդրանում է, որ ես չգիտեմ լեգենդը ինչ ձև է դրսում։ Այնքը ոսկի կարա լեգենդ ընկնի, ասի ես ինչ դեբիլություն ակ, ոսկի էլ պրոմը ավելի լավ այդ ձև էլի։ State-ը, էսի կոններ թե իմս։ Իմս էսի։ Այսի իմսա, տաք ստեպ լավոր բան չենք ավարա, դե չէ հայտարակ էր լինելու, իմասի կուկնա, այսի կոնը։ Բաշո եշիկ նաց։ Դավայ գնաց բաշո եշիկ, ճլպ, տաք բանում ընք, որա, այսի կո եշիկ նա առաջի և կեզ բանում ընք նայ։ Ո, ռոզա, այսի ռետքի աչկիս, այսի ռետքի, հա, ռետքի մի բալ, մի բալ տրին։ Սյո, լախքին, կայա, մեկ չորս, այսի ռետքի, այսի մի բալա։ Հա, դե ռետքի է, բայ ինչ ես ուզում։ Տաք, իշկան մնաց մենք եշիկ ունենք, տաք, ստեղ ես հետևորդս ասելա, որ մի 10 եաշիկ իրանց թող, իրան թողանք, տակ դրամարմ էլի կամաց բացում, հանգած 10 եաշիկից կիտ ճանենք։ Տակ, հիմա էսի իմսա, էսի իմ եաշիկ սաշ, առակ ենք բացում, բան չնկավ, հիմա քո եաշիկը, տակ էլ ենք բացում, և լավ, հեսի գետ էլի բան կնկնի, տակ իշկա մնաց 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, ալիկ կալ, միատ մեր բացենք, ընդեղ պրինցիպի 10 հատ կերնի, որովտև ընդեղ միատ մեր կան մատ եաշիկ ենդեղ կարեն, բան պույս լավի մեջ, էսի իմսա չէ։ Ահա, բան չնկավ, մի հատ մեկ քոնը բացենք և մտնենք ուրիշ account։ Եսի վերջի account-ն է, վերջի աշիկն է այս account-ում, քո աշիկն է և նայենք ինչ անգնելու ռազմիկին։ Տակ, 3 բալ, 3 պրետմետ մնաց և, չէ, ծավոք բան չնկավ, 1-4, 1-4 է լոր, ես լոր կրում եմ, հիմա գնացիկ մյուս account և նայենք ինչ անգնելու այն account-ում։ Դզեց չէ։ Բան չնկավ։ Լավ լխկինք չէ։ Round 2, fight. Այո, ֆայթ, գնացինք, էսի իմ յաշիկն է, մեծ յաշիկ, դավայ։ Օրո, ռոզա, մի հատ մի բալ, դզես, 5 արդեն։ Էսի իմ յաշիկն է, չէ։ Չէ, չէ, էսի իմ յաշիկն է, ես ասել էի, չէ, իմ, էս, արի մեծերը բացենք, էսի քո մեծ յաշիկն է, դավայ, էսի քոնը։ Հլարի մեր պես մեգա բան անցեք մի Դա չէ, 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 լավ է, ես բան եմ էլի, ես ընդես տենց մուխլի վատ բանը չեմ անում, էսի իմսա։ Աշիկների բան են գտնում, ապշե։ Հա, մեկ մեկ ընկնում այմ, ինձ փոքրի աշիկին, սպայք ենք է փոքրի աշիկից։ Տակ, էսի իմսեր, էսի քոննա, էսի քոյ բոյշե աշիկնա, տակ, ստե բան չնկավ, լավ, արի փոքրները շուտ բացենք, փոքրները, էսի իմսա, փոքր բացում ենք, հետո, էսի քոննա, բացում ենք, սանց դժվար բան ընկնի, էսի իմնա, ահա, ստե բան չնկավ, էսի քոննա, Так. Ага. Хово. Размик. Хово. Так, если размик. Ага, кес банчика. Можно бананенк. Если именно. Что бацанк, мечис банчин гнем. То че, Мартес, карантин, спайк анке. Если конна. Если ко ящик на, так, если именно. Эсак бацанк баш баш бан. Оро, если именно, че? Воу-воу, мэ яш, мэ бан, если редкия. Если ля редкий, если мэ бан. Эсу не? Эс, ինչ, ա, էսի երկրորդ account-ն արդեն մի մոռացա։ Չէ, ասեմ, այդ Popon ու՞ն է։ Ա, էսի իմն էր։ Էսի քոնն արդեն։ Հենց բան ընկնում է իմնա, հենց բան չի ընկնում քոննա։ Էդ ինչ։ Չեք ջա, կոմենտ եմ գրել, կարող կարում եմ քոսքի բանը, պարտա քոսքի իրանն եմ բացում, բանը ընկնում է, ասում իմնա։ Էսի արդեն քոննա, չէ։ Լավ մուխլի վատ եմ անում, տակ, էսի քոնն էր, ստե բան չնկավ, էսի իմն է, ստե բան չնկավ, էսի քոնն է, օքեյ, էսի իմն է, հլա, արի, էս մեգա աշկը քո մեգա աշկն է, դավայ, գնաց, ստեղ ջան, կոմենտներում գրեք, ինչ եք մտածում, Սիբիլ կգնի, թե չէ, դավայ, լայք չպծրեք, լայք չպծրեք, բաժանորդ եք, այո, սանգակ, օրա, վեց է, արա, վեց է, վեց է, վեց է, վեց է, ռազմիկ ջան, այո, ես ամի հատ 10-ից քանեմ քեզ, լեգենդ ընկնի, խոսքի մականից ասես մի երկու անգամ, տակ, Վարլի, Շերլի, Գորդ, չէ, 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 Չակ Նորիս, Չակ Նորիս, հենց դեզ մետ, չէ, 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 Չակ Նորիս, ձեն է, Օ, պենի, սվեր կրետքի, էսի երկու բալա, էսի երկու բալա,
Lava gone mi bal chen kara. Ves kumandatsay mi mific ban ep banekner 5-7 bal. Vas te lav este. Kes kes et kan ela Erik aghper 3 bal arten unes. 3 bal ese 6. Tak, ins tuma yes ktken paitikin hima. Tak, esi imna. Esi konna. Ora, esi konner, esi konner. Mi atmele ban kara. Na. Ինչ ես ուրախանում, ես ինչ է Արդես գորացիք վախեցով այդ Դես էլ է Տակ, տնեցիք արդեն ասում են լավ ես Լավ եմ, լավ եմ Լավ եմ, մի քիչ Վայ քորա Ինչ, ես դզով բան այդ Սպասի, սպասի Спасибо. Он бросает три отравленных кринжала. Спасибо, нам видео на этом. Медленный прыжок в начале и в конце. Что вы как? Эй, камвахится наушники с Киани Чейли, сам церкес. Так, ле спаси. Если Коннер, я сас мече. Ара, таса бал. Ха, Коннер, таса бал. Ара, мама джан, тас нерек бал у нас, Артен. Ворон, ахпе, ворон, лайк. Տեղեք ջան, էսի լայք, չի գիտեմ Դվո ծիտա, ծիտա անկել, տեղեք ջան, ծիտա անկել Որա, սենց բան սկիր ուսականյո դու մնչեք տեղ Դենա Եսի, շկամով հիմա կարամ ծախեմ Ա, էսի արդեն չի գիտեմ, բանը, բաժան, մա, պազդրավլի այմ տակ, շնարվորեն Ադե լավերից մեկն է, իմ սիրած պերսանաժն է որանը և առաջ անգամ կյանքում հանում որանը վիդյոյի մեջ Որան էտի ընենց բանը, որ դու չես պատկիասնում, պրոստը որան էտի լեգենդ, էտի կեզ հասեմ բացատրեմ էլի հիմա Որանը ունի շանց որընքնի 0.15% Էտի 1000 յաչիկից մեկ անգնում Նագի բեիշն անում, այն ինչ է անում, նագի բեիշն անում, առա չեմ հավատում, որան Դեք, Հրոմայցիկ ջան, շնորավորում եմ կեզ Սո, գնացինք, հիմա իմ յաշիկը Կարող համ երկրոշտն է բացենք, առեք երկրոշտ լեգենդ են բացենք, Так, давай, если мега ящик, на, давай, минц мят мифик ту гоне. Давай, вец, вец, вец. Вец, трек, вец, вец, вец. Ай, спасек, да? Ой, о, вец. О, вор, надо, че маватум, если мачки, че маватум. Има най, вец, а, или мега ящик, это или банок, не, как это с ара, че это жить. Ай, давай. А, че лес Эль Примон, я хкара зазум им кезнец, ми бал. Ара, ми бал, ара, ич коронец, ми ад хаклан Эль Примон, ну ми бал, ауз кези легендар таз. Хала на айла. На айкала. Идан кунен, ха, ара, че седа, аде, ес им чередки на ененклум, кез ми анкамц легендар агав. Таз нерек бал инк уни, ес, мег, мег, ирек, инк, бай, чорс, инк, вец, йота. Ергу анкам шат уни, артен. Так, еси коннер, че? Թկած կոններ Տակ եսի Հոնս տե թկած իմնա Թեսար բանչինքնելու թկած կոններ Եսի իմնա տակ Եսի իմներ բանչինքավ, ոկե եսի կո յաշիքնա Հետո գնացինք Տեք ճան, եթե ուզում եք ավել շատ բատել, անպայն լայք դրեք և Այն այ, ես բաչրով իմն է, ես մեկա աշկը քոննա, դայ, ես կեզ վորա եմ տալիս էլ, ինվես շատ, շատ առաջ եմ Չէ, ստեղ բան չինք ավ, ոկե, ստեղ էլ բան չմնաց, պասին այմ էլ բան չմնաց, ստեղ տաս, ու տաս գեմ լավ է կալենք, պրինցպի Տակ, էլ բան չմնաց, չէ Իդյալ, էր միան մեծ միան փոքրին, միան մեծ միան փոքր կես Տակ, էսի վեկալում ենք Եսի, տակ, էսի վեկալում ենք էլ պրիմոյին ենք տալիս մեր սիված Ա, որըն է պետ կատալ, դա ոչ ինչ Եսի, ոչ ինչ, գրամատիկը կտա Գրամատիկ միատ Ես ինչ այսի որըն ենք տալիս անպայման
Voronjan, maladets. Так, esele imas եւ n2 ada kokonna. Так, esse da imas. Oro. Vgorl. Esse sver cred că 2 bal. Так, 2 bal e tvets. Heta kshke kgrem te che. Oro, eli 2 ad ban mi banits. Eli sver cred că 2 bal, 4 bal mi ankamits, mi sundukits 2 ban ankam, sens ban. Ես հաշվում եմ, ես բլակնոտս մեջ գրում եմ, սա։ Տեսակ տեք ջան, 2 բան ընկավ, լոր դու առաջ ես եկա, ու մի 5-4 առաջ ես։ 2 բան, 2 սվերքրետկի մի յաշիկից, սենց բան առաջ անգամ էի ստենում։ Так, էսի իմներ հիմա քո յաշիկներ գնաց, 2 յաշիկը դու ունես տեք։ Так, գնաց փոքր յաշիկը քո, բան չընկավ, բա բարձ բանա քեզի, քեզի մենակ լեգենդներն ընկնում այ ախպեր։ Որոն բան։ Так, Իսնոսկի, ահա, так, էսի քոննա, բացում ենք։ Check ես բան չնկավ, էսի չեն քաշում, էսի կարելի է դաժե չվերցնել, կամ էլ վերցնենք։ Իսկ հիմա մենք տեղափոխում ենք մյուս account։ Դուլը որան չի բռնե։ Չէ, կյանքում էլ չի բռնել կանալը։ Մենք տեղափոխանք արդեն Leonchik account, դավայց այստեղ քիչ մի աշիկա բացում ենք, էսի իմնա։ Էսի իմնա բան չնկավ, էսի քոննա։ Բան չնկավ։ Էսի մեգա աշիկա մի հատ, օրա մի մեգա աշիկ։ Այն այ, էս փոքր մեծ իմսա մի։ Արի չիչիկո անենք դրանքումն է մեգա աշիկը։ Nai, փոքրը մեծ իմսա, միան մեգա աշկա կոննա։ Լա, կարենք չիչիկո անենք, բայց լա, ոչ։ Չինգաչում գալու։ Դա չինգի չա, չինգաչում։ Ստե, սպես Discord-ով, ստե, ա, ոչ քեզի բան անկա, ոչ էլ ինձի։ Так, ստեղ բան չմնաց, սունդուկ, օքեյ, մտանք ստեղ։ Ահա, ստեղ միամ սունդուկ կա։ Արի, արի էս մեզ սունդուկնա քեզի տանք, լավ, էս միամ փոքր սունդուկ կա, օքեյ, բացում ենք։ Փոքր սունդուկ կա, էսի հիչ։ Օ, դինամայք։ Իսնոսկի էսի կոննա գնացինք։ Ցավոք բան չնկավ, գնացինք մյուս account։ Ես ձեր համար գտա մի հատ mail account, մեջը 22 հատ յաշիկ կա, ես չէի մտածում, որ սենց account-ն է մոտը։ Մեգա յաշիկներ բան։ Գնացինք, էլ ենք բացում, էսի շատ մեծ բացումա լինելու, ես սպասում եմ ձեր լայքին, բաժանորդության կնոպքին եւ զանգակի կնոպքին, մեկ է կոմենտներում գրեք, թե որ ավելի շատ անենք սենց վիդեոներ ռազմիկի հետ։ Ռազմիկի ալիքը հիշացնում եմ, որ նկարագրությունների մեջ կլինի էսի քո account, էսպիսի կոննա։ Էսի կոննա բան չնկավ։ Esi imna. Esi. Esi konna, okay. Esi imna. Ժողովրդական յաշիկից մի հատ ցիտ են գնի։ Էլի ցիտ ենք ի՞նչ է։ Տեղ ջան, լայք դրեք, եթե սիրում եք ցիտ։ Մենա գրազմիկը կարա Voronin ցիկ ցիտ ասի։ Так, эс имна. О, рикошет, сверхредки, айо. Рикошет M3, M2. Эс 2 բալ. Так. Վերջում կիմանաք թե ով ա գրել։ Վերջում ես սաղ կարաշում եմ եւ կասեմ թե ով ա գրել այս սունդուկների բաթլում։ Բաթլում, բաթլում։ Էսի կոննա։ Դա շկալաս միքչ մոնտաժ անես, շոչի կանես էլ իանեմ։ Ահա, դե չէ, չէ, շոչի չեմ անի, որ մարդիկ հետա կշկրեմ չէ վերջնա։ Մոսկ, մոսկ։ Այ, տակ, էսի ո՞րն էր։ Էսի, էսի էջ մեկինն է լավ։ Հիմա կոնն էր։ Հիմա կոնը թողնի, տակ, էսի կոննա։ Մեգա աշիկ, так, արի, մի ամ մեգա աշիկ ես բաց, так, էսի իմնա, մի ամ մեգա աշիկ, մի ատում քու դու, մի ատում ես, так, էսի քո մեգա աշիկնա, էլի 37-րդ են, են որըն այն ծիտ են, կավ 37-րդից, էսի արդեն երկրորդ մեգա աշիկն առած միկի, որո վեց արա, ոո, ծիտ էլ, մի ատում ծիտ, դու երկու ծիտ էլ ես, մի բանում, մի վիդյո, մի երկու ծիտ էլ նիկ, ես ծիտ ընգավսո, էլի Давай. Ара, el primo. Ура, դզեց. Ара, yes. El primo. Այ, առաջան կամ ուրականում el primo-ի։ Մի բան։ Մի բան անկա։ Է, դի բասելու բա, այսի բան դի բացի չէ։ Էսի իմը, էսի քո, հիմա մի բան բացեմ ես, մոռացա։ Մի մեգա ես եմ բացելու։ Так, էս էս մեգան իմնա։ 20, էսի 20-երորդն է։ Давай, ես քեզ հավատում եմ, գնացինք։ Այո, համոզ, արա դե յախ 5 հատ։ Ասացի չէ։ Թքեմ դրա երսին։ Լավ, էսի կոննա։ Բան չնկավ, էսի վայ քարա 50 ոսկի։ Так, էսի իմնա։ Էլի կա մեգա յաշիկ։ Օ, հիմա կնայեմ, էսի իմներ, թե էսի կոննա հա։ Так, մեգա յաշիկ մի ամկալ, մի արկեմ, բան չմնաց, էս մի մեգա յաշիկ մնաց։ Արա, մի հատն փոքր մնաց։ Չինգաչունգ նա չես։ Չինգաչունգ, այդ ոնց, այդ ոնց չինգաչուկ անի։ Դայ։ Ես անում եմ, ասում ես կոմոտ ինչա, ես ասում եմ իմոտ ինչա, բայց չեսնի էլի։ Честный, ари, я с тебя же камеров даже скажу там. И да, я с камерой еще местный, просто честный. Ха, да, да, ты честный. Ха, да, я с хаватумем. Сага с хаватумем, красмекин, давай. Давай, геннац. Чинга, чунг. И ничего, кому-то. Бан, ножницы.
A, lărgiomi mod cara, lărgiomi ce știu. La, favatul meu de fars bani, să cu era ca ce scapes. Ok, urmân, mega eșic Iran, poker eșică inți. Tak, mega eșică, razmikin, bațu menc. Gnați, are 5, uch, dăzeți. Uch, dăzeți bani ce-n capcă. Nu, camera-n mi-a stăl, prost camera-n bani, notebook-in, navat, kerela. A, te-ai zis, 700 like, hands half kick, camera banov, sirun canek. Բայց անպայման բաշխատեք ռազմիկի ալիքին ելել, եթե դժվար չի, լինքը կթողնեմ նկարագրությունների մեջ։ Так, սամպ ենք խաղացել, եթե հետաքրքիր է կարա կետը նայեք։ Այո, այո, ես սամպ եմ խաղացել ռազմիկի հետ, վիդեոն կարողա, եթե չմոռանամ իհարկե, նկարագրությունների մեջ հենց վիդեոն եք դնեմ։ Так, ստեղ բան բրծավ, հա, ստեղ էլ բրծավ։ Օքեյ, այս account-ը բրծանք, հիմա փորձենք ուրիշ account գտնել եւ մենք կշարունակենք։ Չեք հավատում, բայց համարյա հավասար է, դու մենք 13-14 սալ գրում եմ բլակնոտով, ես 13 եմ, ռազմիկը 14, այդ իրա Warren-ի, Warren-ից, ինքը 14 է, Warren-ի պատճառից, այո։ Հիմա նայեք, այս իմ հիմնական account-ը, այս արդեն վերջին account-ն է, արդեն традиցիա է, որ վերջում իմ account-ս եմ բացում, ստեղ ունեմ 4 հատ յաշիկ, 4 հատ բալշոյ, 2 բալշոյ իմսա, 2 բալշոյ Իրանն է, և այս իրի շայուշը, եթե բան չենք ամ ինքնակրելու, եթե բանը մնքավ, ինձ էլի, կամ նիչ էլնի, կամ ես կրեմ, նու, նիչա դժվար լինի, որովհետև ես ունեմ մենակ միֆիկ լեգենդներ եւ միֆիկներ։ Էսի միֆիկ է, հա, միֆիկ։ Գնացինք։ Լայքը չփծրել եք, բացում ենք։ Էսի 2 հատ իմնա, 2 հատ իմնա, օքեյ։ Հա։ Լայքը չեն չփծրել։ Վայ քուարա։ Անջատի վիդեոն, ջնջի։ Ջնջի։ Գնաք ջնջի ականալիկը, ջնջի, լայք չեն դրել։ Թրանք։ Թրանք լայք չեն դրել։ Так, էսի իմներ։ Հա, էսի հիմա 2 հատ կոննա։ Սո դե կրել ես պրինցիպի, բայց որ բան ընկնի ես կուրական եմ, ես իմ ակաունտն եմ։ Դավայ, վերջի ակաունտ, վերջի յաշիկը, և, վսո, բրծանք, այսօր այս կանը, չմորանակ իմ կլուբի մասին մտեք, եթե ուզում եք, չմորանակ իրա ալիկի մասին, ռազ, միկի, տես, մեկ, միկ էլի, ռազ, միկ, չոգի, իրա ալիկի մասին, բաժանորդեք այն պանը, իմ ալիկին, դեր կտեսնվենք, հաջողություն։ Մի 20 վայրկյան կարանք բանում ասենք, ստեղ նայեք, այս վիդեոները մտեք նայեք, այս վիդեոները մտեք նայեք, դավայ, կարանք բանի ինչ ուզում եք ասենք նայեք, հեշ մեկ չկա, հեշ մեկ չկա, լեկ կոմենտերում գրեք, միջև ես վաբշե նայեք կա։ Կարանք դաշը պանեք նայեք։ Աչկոմը, դավայ, առա դզեց, սամպի վիդեոն գնեմ աչկոմ, դավայ, ստեղ։ Սուկ են, դավայ,